好，过去进去。Vet cam mega pa shpanin shpër me kin. Ti ta avili u zhërnir da mes problem që e. В смысле? Моя жена, ты имеешь в виду, привык все-таки занимать лидерскую позицию. Ишкан Линк Узенар уже рано, мы кабели уже кидарные. Че, кого-то из индикатив нам анкер вор, пес вор. Порывзис. Нахорт Хауртман меч, им коллега, манана, ахчик на лин харстовец. Арчок на ранг цанкана, им вордена с кого-то из линер, и лицит авели уже. А из Хауртман меч есть таган на линк харстовец, ну ин харстовец. Плачи, Ашкин. Инчу. Нах, конкретно, есть вор пашпаны Иран, Եվ հենց, որ ես կարենայի իրան պաշպան էի, ոչ թե ինքը ինձ պաշպան էր։ Բայց լավ չէ լինի, որ երկուսով իրար պաշպան ենք։ Դե լավ կլներ, բայց իմ կարծիքով կոնկրետ պետք է մեկը պաշպանի ինչ-որ մեկին, ոչ թե երկուսը իրար։ Կցանկանայի ոչ, բայց եթե ավելի ուժեղ լիներ, դա մեզ պրոբլեմ չէր լինի։ Իսկ ինչու՞։ Ինչու՞ չեք ցանկանա, որ ձեզանից ավելի ուժեղ լիներ։ Դե ուղղակի որպես տղամարդ, տղամարդկային ստերեոտիպներով տղան ավելի ճիշտ ավելի ուժեղ լինի, տենց ավելի հանգիստ կզգայի ես, և կարծեմ աղջիկներ ավելի հանգիստ կզգար, եթե տղան իրանից ուժեղ լինի, ուղղակի պաշտպանության համար։ Մեծ որոշ աղջիկներ կարող են ասել, որ մենք սիրում ենք, որ երկուսս իրար պաշտպանեն, զույգերը պետք է պաշտպանեն, թե ոտիկունք լինեն իրար։ Դե համաձայն եմ, զույգերը պետք է պաշտպանեն իրար, բայց որտեվ աղջիկը, ասենք, մի քիչ ավելի թույլ լինի ինձանից, չի նշանակում, չի կարող ինձ թե ոտիկունք լինի ու ինձ փորձ պաշտպանել։ Համամիտ եմ ձեր պատասխանը, շնորհակալ եմ։ В смысле? Моя жена? Ты имеешь в виду? Партнёр, жена, да? Да нет, не особо. Почему? Ну, мне кажется, какой-то дисбаланс будет. Какой? Можете объяснить немножко? Ну, это будет... Ну, типа, а для чего? Чтобы какая-то схватка была или что? Не про схватку речь идет, а про жизнь. Ну, вот и по жизни, это, типа, сильнее, это значит, надо меряться этой силой. В рукопашном бою, да? Что, типа, партнер сильнее. Значит, постоянно какая-то схватки происходит. Не, речь не о схватке, а кто, у кого слово, как бы, тяжелее. Тяжелее? Да нет, мне кажется, это не так все работает. Мне кажется, это все так, как ты знаешь, ну, из компромиссов. Понятно, что приходится иногда уступать, и где-то она продавливает какие-то свои желания. Главное, чтобы она знала, что хотела. Вот это самое сложное для женщины. Знать, чего она сама хочет. А дальше уже все, можем договориться. Мне кажется, какой-то необходимости прям продавливать нету. Сложный вопрос. Скорее, я привык все-таки занимать лидерскую позицию. Но в том случае, если партнер будет органично дополнять меня в каких-то моментах, я буду, конечно, очень не против. Ընկերուհին, ընկեր։ Ահա, հասկանա։ Չէ, չէ, իմ ուսին։ Իսկ ինչու՞։ Կարող է տպեին ինձ, շատ մանա։ Ինքը մեզ ինձ ուժեղ չէր կարող լիներ, ինչքան էլ ինքը ուզենար ուժեղ լիներ, մենք ավելի ուժեղ կդառնայինք։ Հա։ Ինչու՞։ Ինչի՞ չէ, որ… Բայց ինչու՞ ձեզանից, օրինակ, ձեր կողակիցը ձեզանից ավելի ուժեղ լիներ, կբացատրեք։ Դե չգիտեմ։ Որպեսի մեկ էտ նուստեմ իկուս է պաշպան էիք։ Հա։ Որնակ ինչ-որ թեմա լինելից ինչի չէ, որ զանգեմ գաղոքն ինձի։ Բայց կողակիցը աղջկա մասին ենք, չէ խոսում։ Հա։ Աղջկը գաղոքն է ձեզ։ Չէ, կողակիցի նկատի ունեմ ընկեր որպես, որ… Ընկերուհի։ Ընկերուհի ֆիզիկապես թող թույլ լինի, բայց որ գիտակցաբարի հոգեպես թող ուժեղ լինի, դա ամենակարևորն է։ Դե ինձ ելի հետևորդներ, մանան իմացավ աղջիկների կարծիքը, ես իմացա տղաների կարծիքը, դուք էլ իմացաք մեր բոլորի կարծիքները։ Չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube անալիքին, պարտադիր լայքում ենք մեր վիդեոն, տարածում ենք մեր վիդեոները, քանի որ առջևում սպասում են շատ-շատ հետաքրքիր այլ հաղորդումներ։ Հաջողություն։